שופט, נחפית לדמה. אני עוד בורא ומתמחו להתרגיל את שמיכה. נוכל להפס, כמי הייתה ככירו עם הצ'קושים, אז תבד סתם, הוא ראי, איך נאמר תבד סתם, יגיד לכך, אז הוא ראי סתם, שמי להתקפץ למה. אחר, אבי, אורין הגן. וכרתנו מרצ'ין הכאן יקבל כוננם למען הדרצ'ון לב, ומידר כהקים השתבות ירגרי, שמי כתסנק יצ'קן שחלק ויקור נרשמה. որտեղ մենք առայսօր դեռ հնարավորություն չենք ունեցել ինքներս մեզ մեղադրել մեր ընտրության մեջ։ մեղադրել ենք մասեր, հա, հիմնական իշխանությանը, որ կեղծել է կամ գնել է, բայց ընտրության ամենակարևոր գործոնը նա է, որ ոչ թե ընտրվում է լավ իշխանություն, այլ պարզապես քաղաքացին ընտրող է դառնում է պատասխանատու իր ընտրության համար։ Եվ մյուս անգամ ընտրության գնալուց առաջ միատ լավ ձևում չափում է, մտածում է, թե ինչ կընտրեմ, այլ ոչ թե առաջ որդում է, մեկի դեմքը դուր է գալիս, մեկի նկուր չի գալիս, սաղպեր տղա է, լավ տղա է, թող կանայք լինեն, թող տղամարդիկ լինեն, ճաշակիրներ լինեն, և այլն, և այլն։ Ես ուզում եմ պարոն Շահումյանի հետ համաձայնվել, կարծում եմ այդքան էլ ճիշտ չի Երևան քաղաքը կառավարման տեսակետից կուսակցականացնեն։ Իսկ եղել են մի քանի առաջարկություններ տարբերակցություններից ու երեկույթներից, և հրաժարվել են ոչ թե այն բանի պատճառով, որ չի ուզենա լինել ավականո անդամ, այլ որտեղ չի ուզենա կաշկանդված լինել այդ կուսակցական զսպաշապիկով։ Սա մենք կարծում եմ ավականի բառը արդեն ենթադրում է, որ ճիշտ կլինի, որ քաղաքացիները, Երևան քաղաքի բնակիչները առանց որևէ կուսակցական նախընտրությունների կարողանան ձայնը տալ նրանց, ում ես տեսնում եմ որպես ավականի, և ավականին լինի իսկապես ավականի, այլ ոչ թե պարզապես դակող մարմին։ Կարծում եմ ճիշտ կլինի, եթե քաղաքապետը ուղի ընտրվի բնակության կողմից քաղաքի։ Սա ևս շատ կարևոր է։ Իսկ ինչ վերաբերվում է թեկնածուների, շատ լավ է, որ հանրային ճանաչում ունեցող մարդիկ են, կարծում եմ կլինի լավ հետաքրքիր մրցակցություն, կարծում եմ մենք հնարավորություն կունենանք ոչ միայն բարի ցանկություններով առաջնորդվել, որոնք ինչպես հայտնի է տանում են դեպի դժող, այլ նաև ինչքանով հնարավոր է այդ բարի ցանկությունները իրականացնել, երբ մենք ոչ թե ասենք այ մենք կանենք սա, այդ երբ ինչպես կարենք, ինչ փոլերի շնորհիվ, ինչ մասնագիտական, որտեղ մեր մոտ ծավոք սրտի գնալով ավելի ու ավելի շատ բոլոր մասնագիտական չափորոշիչները ուրեմն նետվում են մի կողմ, և ամենակարևոր չափորոշիչը դառնում է հայրենասիրությունը։ Ես նույնիսկ կարծում եմ, որ ժամանակն է եկել հնարել հայրենասիրաչափ, ռուսերեն ասած պատրոմետը, և ընդհանրապես քննությունները դպրոցներում, բուհում վերացնել և դնել այդ հայրենասիրաչափը, և նա պատասխանում է մարդ հայրենասիրաչափի որոշակի տոկոսին, գնում է առաջ, տեղափոխվում է մյուս դասարան կամ ստանում է դիպլոմ։ Զարմանալով գնալով ատամնաբուժի մոտ մենք չենք հարցնում իրեն հայրենասերը նա թե ոչ, և չեք առաջնորդում դրանով։ Մեզ թվում է, որ երկիր ղեկավարելը և քաղաք ղեկավարելը ավելի պակաս պատասխանատուորձ է, քան ասենք թե ատամնաբուժությունը, և մեզ այդտեղ չի հետաքրում պրոֆեսիոնալիզմ։ Պրոֆեսիոնալիզմը դա առաջին հերթին կարողանալ նախագիծ ստեղծել և կարողանալ այդ նախագիծը ցույց տալ, թե ինչպես կարելի է իրականացնել, նյութին ծանոթ լինել ներսից։ Այստեղ իմ հարգարժան երկու դիզավիները, ճարտարապետները հանդակագործները գոյակապ տիրապետում են նյութին, լինի դա քար, լինի դա ներ, կտավ և այլը։ Եթե չտիրապետեին, որևէ հայրենասիրական թեմա ձեր կամ ձեր գործի մեջ որևէ արժեք չի ունենա, եթե նա որպես արվեստ, որպես մասնագիտացում ճիշտ ծադրվում։
Սա ինչ վերաբերվում է Երևան քաղաքի ուրեմն ընտրություններին, շատ է խոսվում, որ այդ Հայկ Մարությանը ներկայացված է, հա, ուրեմն Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը, եթե դրանով բոլոր հարցերը լուծված են, չեմ կարծում, որ լուծված են, դեռ տեղ ունի ներկայացնելու ծրագիրը, մի դրական բան կա այդ առաջադրման մեջ, որ այլևս լինելու չի նկար։ Կարծում եմ, սա արդեն ձեռք բերում է ոչ միայն Երևանի, այլ ամբողջ հանրապետության համար։ Իսկ որևէ արգելափակում, թե մարդու մասնակցությունը ով է, հա, ես այստեղ չեմ տեսնում։ Քաղաքը կառավարելու համար դա կարող է լինել և դերասան, և բժիշկ, և թերապևտ, և խնդակագործ կապ չունի։ Կարևորը և տիրապետել, և հավաքել այնպիսի թիմ, որ կարողանա իրագործել, և ևս մի կարևոր։ Կարծում եմ, որ Երևանով, և ոչ միայն Երևանով, այլ Հայաստանով վերջի տարիներին զբաղվում են օտարներ, որոնց համար սա օտար տարածք։ Առավել ևս դա լավ երևաց մեր վերջին վարչապետի պարագայում, հա, որի համար սա պարզապես բիզնես տարածք է։ Կրասնոդար կրայ, հա, պարս կամ Հայաստանը քնել մեծ տարբերություն չկար։ Ցավոք սրտի մեր քաղաքական մշակույթի և կենցաղային մշակույթի մեջ մտավ ասիականությունը, որը շատ ավելի բնորոշ է։ Հայաստանն էլ զուտ չէ, ոչ կոռուպցիայից, ոչ կաշառակերությունից, բայց Հայաստանը Ադրբեջան չէ բոլոր դեպքերում այդ տարիներին։ Մեր մոտ այստեղ սկսեց ներմուծվել ադրբեջանական ցեղ կողմնացված, որևէ հոգատար վերաբերմունք չունենալ այս ոչ քաղաքի հանդեպ, ոչ երկրի հանդեպ, և իրագործել միայն բիզնես ծրագրեր։ Եվս մի հարց ուզում եմ համաձայնել պարոն Սարոյանին, երկիրը կառուցում են սահմաններից, գավառամտությունը երկիրը կառուցել մայրաքաղաքից, չտեսություն։ Եվ այստեղ Սարոյան Սարոյան կարծում չկա զարմացնելու, որևէ եվրոպացում դուք ձեր բուտիկներով չեք զարմացնում, որևէ եվրոպացի չի գալիս Հայաստան որպեսզի այցելի բուտիկ։ Միանշանակ այդ ընկալումը որպես Էմիրատներ, հա, գնում ենք այնտեղ առևտուրանելու, որտեղ մենք գավառ ենք, չենք տեսել նման բան, այդտեղ կա, ստեղծենք այստեղ Էմիրատներ, ստեղծենք այստեղ մի մեծ մոլ, որտեղ հնարավոր լինի մտնել, այնտեղ և բասեին կա, այնտեղ և սաունա կա, այնտեղ և ռեստորան կա, այնտեղ և խոսք կարելի է ապրել այդ ակվարիումում, և սա կյանքի, այսա լավ։ Եվ երկրորդ հարցը կառավարության հարցը։ Կարծում եմ մասնագետները յուրաքանչյուր ոլորտի կտան ավելի ճիշտ գնահատական, ես կասեմ մեր իմ անձնական վերաբերմունք և իմ անձնական ցանկությունը, ինչու եմ ես գնալու այդ հանրահավաքին, որ գնալու են դա հասկանալ, ոչ թե գնալու են, որ լսեմ հարյուր օրվան ինչ է կատարվել, կամ ինչ չի կատարվել, ոչ թե որտեղ ոգևորված ես սենց ուրք եմ դարձրել Նիկոլին կամ հակառակը, ոչ, ես գնալու եմ այնտեղ մի պարզ պատճառով, ես ուզում եմ Հայաստանի ինքնիշխանությունը հաստատվում, որտեղ կարծում եմ ամենամեծ ձեռքբերումը, որ արվել է այս վերջ երեք ամսվան հաստատվում, դա գոնե փորձներ հաստատել, որ Հայաստանը ինքնիշխան պետությունը, և դրա կարիքը Հայաստանի սուվերենությունը հաստատելու աջակից լինելու մեջ կանգնելու, անկախ մեր բոլոր տարաձայնություններից, կարծում եմ այսօր կա, ՆԱՏՕ-ն համարում է, որ այս երկրի տերն է, բոլոր համաձայնություններով հանդերձ, հասկանում են, որ այսօր կա որոշակի սպարտանիք, որ Հայաստանի ինքնիշխանությունը այդքան էլ դուր չի գալիս մեր շատ մտերիմ բարեկամներին, հասկանալ են շատ երկար ժամանակ ուրիշ ձևով են եղել այդ հարաբերությունները, ինչ կա որ, ոչինչ, երեխան մեծանում է, կապում է ոտքի և պահանջում է ինքնուրույն կյանքով ապրել, գուցե հարմարություն այդքան էլ ճիշտ չի, բայց իմ մասնակցությունը այդ հավաքին առաջին հերթին հետապնդելու է այս նպատակը։